չեմ մոռանալու հանուն Հայաստանի եւ չեմ ներելու հանուն Արցախի 4 տարի առաջ այսօրը սեպտեմբերի 27-ին Ադրբեջանը Թուրքիայի հովանավորությամբ ու աջակցությամբ սանձազերծեց հերթական պատերազմը այս առաջին իսկ պահին իմ աղոթքն է մեր բազմահազար նահատակ որդիների և դուստրերի հոգու խաղաղության համար և խոնարհումս նրանց և նրանց ընտանիքների առջև 2020 թվականին հայրենական պատերազմում մարտի ելան հայոց քաջարի գնդերը առանց կասկած ունենալու որ պատերազմի ելքն արդեն իսկ կանխորոշված էր քանզի պատերազմի առաջին օրն իսկ Հայաստանի վարչապետի աթոռը զբաղեցնողը հայտարարեց. Եկեք պայմանավորվենք, որ ինչ էլ լինի, մենք մեզ պարտված չենք համարելու։ Ասաց եւ արեց։ Պետությանը պարտության մատնելով, ինքն իրեն անպարտ կարգելով։ Միջազգային իրավունքով արգելված զենքերի կիրառմամբ Ահաբեկիչների ներգրավումով, անմարդկային գազանություններով եւ մարդասիրական իրավունքի հանրաճանաչ չափանիշները խախտելով Բաքվին հաջողվեց գրավել Արցախի զգալի մասը։ Միջազգային հանրությունը չհաշված առանձին բացառությունների լուր հետևում էր կատարվողին։ 44-օրյա պատերազմի պայմանական ավարտով Եվ ստորագրված նոեմբերի 9-ի ամոթի եւ խայտառակության հայտարարությամբ ցավոք իրական պատերազմը չի դադարել։ Մենք դրա շարունակության դրսևորումները տեսանք Հայաստանի ինքնիշխան տարածքների նկատմամբ զավթիչ գործողություններով Արցախի շրջափակմամբ 2023 թվականի սեպտեմբերի 19-ի պատերազմով ու դրան հաջորդած Արցախի հայաթափմամբ դժբախտաբար հայության դեմ ուղված թուրք-ադրբեջանական ագրեսիան օգտվելով անպատժելիության եւ ամենաթողության մթնոլորտից իր տարբեր դրսևորումներով շարունակվում է նաեւ այսօր չնայած խաղաղության մասին պարբերաբար հնչող թեզերին եւ խոսքերին առ այսօր Ադրբեջանը հրաժարվում է վերադարձնել մեր գերիներին, պահվող անձանց եւ Արցախի պատանդարված ռազմաքաղաքական ղեկավարությանը։ 44 օր տևած պատերազմի դրան նախորդող փուլի պատերազմի ընթացքում ապա նաեւ հաջորդող շրջանում Հայաստանի իշխանությունների արած քայլերի ընդունած որոշումների ձեռք բերված պայմանավորվածությունների ու դրանց հետևանքների իրական գնահատականը կտա վաղվա Հայաստանը խորը եւ անաչառ իրավական քննության արդյունքում բոլոր մեղավորներին օրենքի ողջ խստությամբ պատժելու ճանապարով սակայն այսօր իսկ արդեն միանշանակ եւ առավել քան հիմնավոր կարելի է փաստել որ այս իշխանությունը չի իրականացրել անվտանգության ապահովման իր գործառույթը ոչ պատերազմից առաջ ոչ պատերազմի ընթացքում եւ ոչ էլ դրանից հետո ամբողջությամբ ձախողելը եւ անվտանգային եւ արտաքին քաղաքականությունը վաղվա Հայաստանը կտա նաեւ իրական խաղաղության օրակարգը որը որևէ կերպ այսօրվա պարտված իշխանությունների քարոզած ամեն գնով մուրացիկ խաղաղությունը չէ այլ հավասարակշռության վրա կառուցված խաղաղությունը որը կլինի արդար, կայուն եւ երկարաժամկետ հետեւաբար քանի դեռ Հայաստանում շարունակում են իշխանության մնալ ամեն ինչ զիջելու պատրաստ պարտված ու անգամ մարդասիրական խնդիրները գերիների վերադարձի հարցը բարձրաձայնելու
լուծելու կարողություն չունեցող իշխանությունները, քանի դեռ իշխանությունը զավթել են Հայաստանի ազգային պետական շահերի հետ որևէ աղերս չունեցողները, 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսած աղետը շարունակվում և շարունակվելու է իր տարաբնույթ դրսևորումներով։ Մենք կոչված ենք փոփոխության, մենք կոչված ենք ապաքինման և վերականգնման, մենք կոչված ենք հայրենիք և հաղթանակ վերադարձնելու մեր բազմահազար զավակներին, որոնք մեկնեցին մահն արամարելով հայրենիքն ու հաղթանակը իրենց սրտերում և աչքերի մեջ։ Վերստին խոնարհումս հայրենիքի պաշտպանության համար նահատակված մեր հայրենիքին, եղբայրների ու քույրերի առջև, խոնարհումս մեր հերոսների, հայրենիքի մայրերի և հայրենիքի հայրերի և իրենց ընտանիքների առջև, չեմ մոռանալու հանուն Հայաստանի և չեմ ներելու հանուն Արցախի։ Տեր, ուղիր մեր ընթացքը դեպի արդարություն և դեպի հաղթանակներ։